Արիկ ջան, տեղավորվի դու երրորդից։ Նա գնում ենք արաբոյին նկարենք։ Քշենք։ Չէ, ոչ, մոտակա խաչմերը։ Մենք ընտելանանք երկրորդը մորտենք։ Argent qui dépense, qui dit crédit, dit créance, qui dit dette, te dit huissier, qui dit assis dans la merde, qui dit amour, qui dit les gosses, qui dit toujours et dit divorce. Je ne sais pas si c'est un peu plus vite, mais je ne sais pas si c'est un peu plus vite. Խնդիրները մենք դրեցինք ավտոդրայվի առջև։ Я думаю, что это именно те люди, которые нам смогли помочь в этом вопросе. Իտեք ուրիշա ուղակի այդ մրցարշավերում քշել է որպես պրոֆեսիոնալ պիլոտ ու ուրիշա այդ ամեն ինչը կինոյում անել։ Չեղավ այնպիսի բան, որ մենք խնդիր դրեցինք ու իրանք դրանք թերի կատարեցին։ Իրանք հակառակը կատարեցին շատ լավ ու գերազանց։ Ավտոդրայվ ամեն ինչ լավ է, հալալա տղեկին այսպես վարում է։ Քի այսքան կաշտեգում ամեն ինչը։ Ապրեք, բրավո։